Հովանես Պաչկովը Գյումրիում է վերջին մի քանի շաբաթն անցկացրել է Միացյալ Նահանգներում մասնակցելով կազմակերպված ուսումնամարզական հավաքին հագեցած սպարինգ մենամարտերով։ Տարբերությունը տեղի ու դրսի մարզումային պայմանների միջև ահարելի է՝ չհաշված ուժեղ սպարինգ հակառակորդները։ Ամերիկա մեկնել է մեր ֆեդերացիայի նախագահ Արթուր Գևորգյանի աջակցությամբ նրա հետ մարզվում էինք հայտնի մարզիչ Էդմոն Թախվերզյանի հետ հենց իր զալում Գլենդերֆայնթի կլաբում, ով հայտնի է Ռանդա Ռուզով, աշխարհահռչակ, հենց նրա անձնական մարզիչն է եղել։ Նախապատրաստական փուլ անցանք Ամերիկայում, հիմա վերադարձրել եմ իմ հայրենիք, նախապատրաստում եմ առաջիկա մրցաշարին, որին կհետևի Եվրոպայի օլիմպիական խաղերը։ Մարզավիճակն այս պահին գնահատում է լավ, Արտասամանյան հավաքը ծառայել է իր նպատակին։ Այժմ դիմացկանության վրա է աշխատում, փորձելով հաշվետ ու ստուգատեսներին լիովին պատրաստ մոտենալ։ Հագեցած ու ծանրաբեռնված մարզումներից չի դժգոհում, դժվար է մարզումներին, հեշտ կլինի արդեն մրցումների ժամանակ։ Մենամարտերիցի կլանցա, այնտեղ սպանենք մենամարտերս հանցկացնում էի աշխարհի չեմպիոնների հետ, ովքեր հայտնի են աշխարհում, ու նրանցից կարողացա շատ մեծ բաներ քաղել։ Հերական նպատակակետը գալիք օլիմպիական խաղերն են, սակայն գյումրեցի բռնցկամարտիկը դեռ այդ մասին չի մտածում։ Եվրոպայի գործող չեմպիոնի առաջնային նպատակը մայր ցամաքի ուժեղագույնի կոչումը պահելն է, ինչպես նաև աշխարհի առաջնությունում մեդալի գույնը փոխելը։ Մինչև օլիմպիական խաղերը կա Եվրոպայի աշխարհի առաջնություններ, հիմա կերմ նպատակը մեր այդ առաջնությունները հաղթելը և վարկանից ձեռք բերելն օլիմպիական խաղերի, իսկ դրանից հետո է արդեն առաջաստված։ Նվիրվածության ու աշխատասիրության մասով Պաչկովին շատերը կնախանձեն, մյուս կողմից հեշտ չէ պահել տեմպը, երբ կա հարցի հակառակ կողմը։ Խոսն անհրաժեշտ աջակցության մասին է, որի կարիքը մերօրյա չեմպիոններն ունեն, մասնավորապես ֆինանսական։ Գյումրու օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջում Հովանեսի կողքին մարզվում են պատանիներ ու երիտասարդներ, որոնք պետք է վստահ լինեն, որ վաղը նրանց ցույց տված արդյունքները կգնահատվեն ըստ արժանվույն։ Հապետ Հարությունյան, Խան Հովանեսյան, այսօր։